Լույս է տեսել ընդհանուր քիմիայի հիմունքներ եւ անօրգանական ու օրգանական քիմիա երկաթորիակը։ Երկարամյա մանկավարժական աշխատանքի ընթացքում կուտակված դասախոսությունները, առաջադրանքները Ռոզա Քարիմյանը որոշել է ամփոփել այս ուսումնական ձեռնարկում։ Ձեռնարկը նախատեսված է բուհ ընդունվողների համար, ինչպես նաև քիմիա դասավանդող ուսուցիչների, քոլեջների, ոչ քիմիական բուհերի դասախոսների համար։ Հեղինակը վստահեցնում է ձեռնարկի բովանդակությունը լիովին համապատասխանում է քիմիա առարկայի միասնական քննության շտեմարանի հարցաշարին։ Տեսական մասն ուղեկցվում է նկարներով, գծապատկերներով ու աղյուսակներով, որոնք մատուցվող նյութն ավելի ընկալելի են դարձնում։ Բարժությունների և խնդիրների լուծումների մեծ մասը բերված են հենց շտեմարանի թեստերի ու խնդիրների օրինակներով։ Հատկապես աշխատել եմ տեքստի շարադրանքի վրա, որպեսզի այն լինի հնարավորինս պարզ, ամբողջական եւ հիմնավորված զերծ ավելորդաբանություններից։ Պրոռեկտոր Ծպնեցյանի խոսքով քիմիան հիմնականում դժվարամատչելի առարկա է, ինչն էլ շատ հաճախ որոշակի ռիսկեր է առաջացնում թե հանրակրթական, թե բարձրագույն ուսումնական գործընթացներում։ Իսկ այս գիրքը գրված է պարզում մատչելի, ինչը կրթական բոլոր մակարդակներում առարկայի նկատմամբ հետաքրքրություն կառաջացնի։ Այս դասագիրքը ձեռնարկը բավականին ընդգրկուն մեկտեղված, ինչպես ընդհանուր քիմիայի, այնպես էլ անորգանական, օրգանական քիմիայի տարերով հագեցած եւ ունի մի կարեւոր առանձնահատկություն, որ այդտեղ զետեղված են նաեւ քիմիային առնչվող խնդիրներ, բարժություններ, բավականին պարզ լեզվով է գրված։ Գիրքը խմբագրվել է հեշտ ու արագ, Վարդապետյանի խոսքով մասնագիտական լուրջ մոտեցման հետ մեկտեղ ձևակերպումները մատչելի են բոլորի համար։ Երկար տարիներ այս ոլորտում աշխատել եմ եւ դիմորդների հետ եւ ուսանողների հետ, զգացի, որ այս գիրքը հենց այն գիրքն է, որը անհրաժեշտ է, որի պակասը մենք զգում ենք, եւ դա կարծում եմ օգտակար է եւ դիմորդների եւ ուսուցիչների, ինչու ոչ, եւ քոլեջի ուսանողների, նաեւ ոչ մասնագիտական բուհերի ուսանողների համար։ Ձեռնարկը օգտակար կլինի նաեւ քիմիա առարկան դասավանդողների համար, քանի որ ներկայացված են ուսուցիչների որակավորման քննություններում ներառված թեմաները։ Ծաղկանուշ Միրզոյան, Էդգար Դավթյան, Լուրեր։